Gerek. Ne gerek yok. Գիտենք Կարագանդայի դեպքերից ձեր այսպես հակ արդեն քաղաքական գործիչները հասանք են հնչեցնում, որ վտանգավոր իրավիճակ է ստեղծվել ադրբեջանցիների վերահարմամբ, հնարավոր է ազգամիջյան բախումներ լինեն մեր հայրենակիցների ես նախ ուզում եմ ցավակցություն հայտնել զոհվածի հարազատներին եւ ուզում եմ ընդգծել, որ այդտեղ չի կարող լինել ազգամիջյան որևէ կոնտեքստ, որտեղ ինչքան ինձ են զեկուցել կոնֆլիկտ ունեցած երկու խմբերը ազգային առումով միատար չեն եղել եւ մյուս խմբի մեջ դանակահարողների խմբի մեջ ազգությամբ նաեւ ազգությամբ ղազախ քաղաքացի եղել, այնպես որ այդտեղ ազգամիջյան որևէ կոնտեքստ լինել չի կարող եւ ես նաեւ միջոցներին կոչ եմ անում, որ հասկանալի տեղերից կեղծ վարկածներ եւ լուրեր են դրվում շրջանառության մեջ, ուղղակի ստուգել լուրերը, վերստուգել եւ որից հետո միայն հրապարակել։ Պարոն Փաշինյան, բավական երկար տևեց նիստը, արդյոք այս նիստի ժամանակ արդեն ուրվագծվեց կառավարության կազմը։ Ոչ, այսօր կառավարության կազմը չեմ քննարկել, խմբակցության համաձայնությունն է ժողովրդական վարչապետում եք հարկած տեսնել ընդդիմությունից փոխնախագահական ժողովրդի։ Գիտեք, անկեղծ ասած խմբակցությունը դեռ այդ հարցը հարցի քննարկմանը չենք ասել, բայց ըստ սկզբունք պետք է գործի որպես ինստիտուցիոնալ սկզբունք, որ խմբակցությունը հիմար ավելի մեծ, ավելի շատ ձայներ է ստացել ժողովրդի կողմից, պետք է նրա ներկայացուցիչները փոխնախագահի պաշտոնից որպես սկզբունք կարծում եմ դա հակառակ տրամաբանությունը մի փոքր չի հասկացվում, թե ինչու։ Պարոն վարչապետ, գազի գնի բարձրացումը, ներողություն, գազի գնի բարձրացումը դեռ շարունակվում է քննարկվել սոցիալական ցանցերում, այդ բանակցությունները, որ ավարտվել գնի բարձրացումը, նորենտի իշխանության պարտությունն է համարվում։ Ուզում եմ ասել, անդադարնակ արդյոք կար քաղաքական ենթատեքստ, այն ամենայնիվ քաղաքական ենթատեքստ դրան հաղորդեցին, եւ երբ դուք վստահեցրել էիք, որ սպառողների համար չի բարձրանալու, այ տեսանելի ապագան ինչ ժամկետների մասին է։ Նախ քաղաքական ենթատեքստ ասելու միջոցով Հայաստանի ներքաղաքական իրավիճակով պայմանավորված։ Դե Բելարուսի ներքաղաքական իրավիճակն ինչպեսին է, որ ընդ էլի էներգակիրների հետ կապված բանակցություններ են ունենում։ Եվ մենք բանակցությունները շարունակում ենք, որպեսզի երկարաժամկետ լուծումներ կան։ Եվ իհարկե մենք չենք կարող գազի գնի հարցը դիտարկել այդ կոնտեքստում։ Եվ մենք շարունակում ենք բանակցությունները եւ դիրքորոշումներ բարտարակելու։ Եվ մենք ճանաչում ենք մեր երկրի շահերը պաշտպանելու համար, իսկ ինչն ապարտություն կա բացատրել։ Ես ուղղակի չեմ նկատի ունեմ, այդ կարծիքասողները չեն բացատրում, ինչու՞ մա պարտություն։ Գների իջեցման մասին է խոսքը, պարոն Փաշինյան։ Ինչ։ Գների իջեցման մասին է խոսքը, որ չնկատվեց։ Կամ գուցե նույնը մնա արդյունքը։ Գնի իջեցում, գազի գնի։ Ոչ, չնկատվեց, եւ այնտեղ ասում էր, որ ես մի դրվագ եմ պատմել իմ եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի միջև տեղի ունեցած խոսակցության։ Դրվագը այսօր կարող է պատմել։ Եվ պարոն վարչապետ, իրանից գազ բերելու տարբերակը քննարկվում է, թե՞ չէ։ Դուք նախկինում միշտ այդ հարցը բարձրացնում եք։ Նախկինում միշտ քննարկվել է եւ միշտ քննարկվում է, միշտ քննարկվի, քանի դեռ կոնկրետ եւ ձեռնտու լուծում չի գտնվել։ Պարոն վարչապետ, սկառողների համար երբ ասում եք, որ չհանգանապես անելի ապագայում ինչ նկատի ունեք, ի՞նչ ճակատ է մասը։ Եվ ինչով է կոմպենսացնում այդ բանը։ Կոմպենսացնելու կարիք չի լինելու։ Իս ժամկետների մասին ես պայն որևէ բան չեմ ասում։ Պարոն վարչապետ, մի հարցել գործադիրի հետ կապված, նախկինում դուք բարի կարները ապամոնտաժելու կողմնակից էիք, ինչպես հասկանալ կլինեն այնպիսի նշանակումներ, որոնք նախկին իշխանության օրոք։